Մարքեթինգային հետազոտությունները պարզել են, որ գնումների կամ ծառայությունների դիմաց վճարելիս մեր ուղեղում ակտիվանում են ցավային կենտրոններ։ Երբ դուք վճարում եք քարտով կամ ապարիկ գնում եք կատարում, դուք ռեալ գումարի հետ այդ պահին գործ չեք ունենում եւ ձեր ուղեղը պարզապես չի ընկալում ռեալ իրականությունը։ Մարքեթոլոգները կպատմեն բաներ, որոնց մասին ամեն օր չեք լսի։ Մոտավոր նոր սկսնակ մարքեթոլոգի համար դա մոտավորապես 100 000 դրամի կարգի գումարն է, որ կարելի է վաստակել, ասենք մինչև մի քանի միլիոն դրամ, եթե իրեն կազմակերպություններում հասնում են արդեն մարքեթինգի տնօրենների պաշտոնին։ Ինչու եւ ինչպես ենք մենք ընտրում այս կամ այն ապրանքը։ Ինչ հնարքներ են կիրառվում մեր ուշադրությունը գրավելու համար։ Այն մարդիկ, ովքեր թանկ ապրանք են գնում, չեն սիրում կրանալ վերցնել։ Նրանց ավելի հարմար է, որ այդ ապրանքը դրված լինի վերևում եւ նրանք աշխատակցին կանչեն եւ խնդրեն, որպեսզի նա տա։ Ինչու են մեզ սկսում հետապնդել այն իրերն ու ծառայությունները, որոնցով մենք գոնե հպանցիկ հետաքրքրվել ենք։ Մենք ունենք օրինակ էլեկտրոնային հասցե, այնտեղ մուտք են գործում, հետո ինչ որ բան ենք փնտրում ինտերնետում, դա արդեն մեր հետաքրքրությունը հավաքում են քուքիները։ Ունենք օրինակ նավիգատոր։ Նավիգատորով տեղաշարժվելուց երևում է, թե մենք որտեղ ենք լինում։ Հետո քարտով վճարում ենք անում։ Երկրի մարդիկ, Հեղինե Ասարյանի հետ, շաբաթ 21:50-ին, Երկրի եթերում։